Լարձականում եմ ողջունել հայրենասիրական դաշտում հայ հավաքականումը ստացած հանրահավաքի կազմակերպիչներին եւ խոսքը սկսել ամենակարևորից, որ ազգի համար մեռնելը ապրելու զգացում է եւ նման կյանքով ապրեցին արցախյան ազատագրական զինված պայքարում զոհված մեր քաջարի եղբայրները, քույրերն ու ապրիլյան պատերազմում ընկած մեր որդիները. Հազար փառք նրանց, հազար փառք գերաբլուրում հանգչող մեր ոգիների, որոնք ամբողջ աշխարհին են ցուցանում հայ ոգու հզորության չափը։ Սիրելի ժողովուրդ, երկրում տեղի ունեցող քաղաքական այս իրավիճակը, որը ամենուրեք տարվում է սպիտակի և սևի տարանջատման կանխամտածված քաղաքականությունը, այս լուրջ ու կարևորագույն պահին ազգին հասցնում են պառակտման։ Իվերջո հասկանալ է պետք, որ հայրենի հողարյուն է, և միայն հայ ժողովուրդը իր միասնականությամբ կարող է հանդիսանալ նմանատիպ այրան արժեքը պահպանող մեծագույն արժեք։ Բոլորը պիտի գիտակցեն, որ հողը ազգինն է և ոչ իշխանությանը։ Մենք ուրիշ կյանք չենք ունեցել, երբ վտանգվել է մեր հողը, և այսօր էլ առավել ոչ մի հարց պիտի չունենանք երկրի ներսում, երբ այս պահին որոշվում է պետության հողի խնդիրը։ Ցավալի երևույթ է, երբ այրան հաղթանակած երկրում գործ ունեցող շատերը Արցախի անկախության համար թափված այրան արժեքը չհասկանալով, առանց պատերազմի գործություն իրենց ընտանիքներում տեսնելու և սեփական մարմնի վրա զգալու այս ճակատագրական պահին ժխտում են ազատագրական պայքարի արցախյան պատերազմում հաղթանակներ կրող երկրի ճակատագրողների դերն ու նշանակությունը։ Այրան բանկախություն ձեռբերած երկրում գործունի իրավունք ունենալու խնդիրը և տվյալ տեսակին համապատասխան իր իրավունքին։